Ես օգտվել եմ Հիջամա բժշկական կենտրոնից, ճիշտ ասած ունեցել եմ 3 գրիժա։ Առաջին իսկ այցից միանգամից տարբերությունը զգացել եմ։ Բացել սոցիալական ցանցերում տեսա ձեր գովազդը, որոշեցի այցելեմ ձեզ ու նշեմ, որ Հայաստանում իմ կարծիքով միակ բժշկական կենտրոնն է, որ առաջին այցը անվճար է, եւ խորհրդատվություն եւ որպես այդպեսին բուժում, որովհետեւ մարդիկ հասկանում են խորհրդատվություն անվճար է, պրոստը գալիս են, հա, ասենց ասած, բժիշկի հետ 5 րոպե 10 րոպե զրուցում են, գնում են։ Չէ, իրականում դա այդպես չի։ Առաջին օրը մենք բուժում ենք էլի ստանում։ 3-4 անգամ այցելելուց հետո լիովին լրիվ բուժվել եմ։ Խորին շնորհակալություն եմ հայտնում նաև բժիշկ Կարապետ Ռացիկովիչին ինձ փրկելու, հա, ասենց կարելի ասել, եւ լրիվ ապա ոտքի կանգնելու համար։ Ամեն դեպքում խորհուրդ կտամ բոլորին օգտվեն, վստահեցնում եմ, որ հաստատ ողջ կմնան բոլոր հիվանդները, բոլոր պացիենտները օգտվելով այս բժշկական կենտրոնից, կարող եմ ձեզ վստահեցնեմ, որ ապաքինվեն։ Այսքան, շնորհակալություն ձեզ։